բարեվարքություն ապահովելու համար, որովհետև պետական պաշտոնյաների բարեվարքությունը թերևս բոլոր երկրներում, մի երկրում ավել, մյուս երկրում պակաս, ամենակարևոր խնդիրներից է։ Եվ իհարկե բարեվարքությունը բարեփոխումների թեմա է, բարեվարքությունը կարգավորումների, փոխզսպումների եւ հակակշիռների թեմա է, բայց հնարավոր չէ բարեվարքություն առանց Աստծո ներկայության։ Հնարավոր չէ բարեվարքություն առանց Աստծո խոսքի, որովհետև ինչ է բարեվարքության ամենապարզ բացատրությունը։ Բարեվարքության ամենապարզ բացատրությունն այն է, որ դու լինելով բացարձակապես միայնակ, պիտի ի վիճակի լինես ունենալ այնպիսի գործելակերպ եւ ապրելակերպ, ինչպես դա անում ես շատերի ներկայությամբ։